Գլխավերևում մի փոքրիկ քառակուսի։ Լինում է, չի լինում մի մարդուկին, նրանք ունեին հավատարիմ շնիկ, նա միշտ հսկում էր տունը, բայց եկավ մի օր, որ շունը ծերացավ և դա թարեց աչել, հոգնեցին մարդուկին խղճ շնիկից, ամուսինը տարավ անտառ որ սպանի, սակայն տեսավ, որ շունը դառնագին լալիս է, խղճաց նրան, շունը մնաց այնտեղ, քաղցած պարկեց, հանկարծ եկավ արջը, «Այ շունիկ, ինչու ես այստեղ պարկել»՝ հարցրեց նա։ «Քաղցած ես»՝ «Իմ տերերն ինձ վռնդել են, ծերացել եմ ես»։ «Իսկ դու ինձ հետ արի, ես քեզ կկերակրեմ»։ Արջը մի մտրուկ է բռնում, պատառ-պատառ է անում, տալիս է շնիկին և ասում. «Որքան ուզում ես կեր, հետո նորից կգաս ինձ մոտ»։ Շունը միսու ուտում է, կրկին գալիս արջի մոտ։ Արջն ասում է. «Շունիկ, ես մի լավ բան եմ մտածել, ես քեզ կօգնեմ»։ «Արի գնանք քո տերերի տուն, ես կմտնեմ նրանց սենյակ, կգողանամ փոքրիկ երեխային, դու էլ կընկնես ետևիցս, կգողանաս երեխային և կհանձնես քո տերերին, նրանք շատ կուրախանան և առաջվա պես քեզ կընդունեն»։ Եվ այդպես էլ արեցի։ Արջը եկավ տերերի տուն, մտավ նրանց սենյակ, գողացավ փոքրիկին։ Մայրը տեսավ, սկսեց լաց լինել, կանեք խուճապի մատնվեցին։ Եվ հանկարծ, որտեղից որտեղ հայտնվեց շունը և արիաբար խլեց արջի թաթերից երեխային և հանձնեց իր տերերին։ Մայրը ուրախությունից գլուխը կորցրեց և ասաց. «Այ հիմա այս շանը ոչ մեկի չեմ տա, նա իմ երեխային արջի թաթերից ազատեց»։ Եվ շունը կրկին ապրեց իր տերերի հետ, նա դարձավ նրանց մտերիմ ընկերը։ Բա…